Iisus Christosi surp avetaran, est Matteosi. Gluch 27. Iisus tarvume Pilatosi mot. Երբ առավոտ եղավ, բոլոր քահանայապետները եւ ժողովրդի ծերերը խորհուրդ արեցին Հիսուսի դեմ նրան սպանելու համար։ Նրան կապեցին, առան գնացին եւ հանձնեցին Պոնտացի Պիլատոս կուսակալի ձեռքը։ Հուդայի ինքնասպանությունը։ Այն ժամանակ Հուդան, որ Հիսուսին մատնել էր, տեսնելով, որ Հիսուս դատապարտվեց, զղջաց, Արծաթ դրամները վերադարձրեց քահանայապետներին եւ ժողովրդի ծերերին ու ասաց. Մեղանչեցի, որովհետեւ արդար արյուն մատնեցի։ Եվ նրանք ասացին. Մեր հոգը չէ, դու գիտես։ Եվ արծաթ դրամները նետեց տաճարի մեջ եւ հեռացավ ու գնաց ինքն իրեն կախեց։ Իսկ քահանայապետները արծաթ դրամները վերցնելով ասացին. Օրինավոր չէ դրանք ընդունել տաճարի գանձանակի մեջ, քանի որ արյան գին են։ Եվ խորհուրդ անելով դրանով գնեցին բրուտի ագարակը, որպես գերեզման օտարների համար։ Այդ պատճառով այդ ագարակը կոչվել է արյան ագարակ մինչև այսօր։ Այն ժամանակ կատարվեց, ինչ ասվել էր Երեմիա մարգարեի բերանով. Եվ առան 30 կտոր արծաթը վաճառվածի գինը, որ նշանակվել էր իսրայելացիներից, եւ այն տվեցին բրուտի ագարակի համար, ինչպես Տերը ինձ հրամայել էր։ Հիսուս Պիլատոսի առաջ։ Եվ Հիսուս կանգնեց կուսակալի առաջ, կուսակալը հարցրեց նրան ու ասաց. «Դու ես հրեաների թագավորը»։ Եվ Հիսուս ասաց. «Դու ես ասում»։ Իսկ երբ նա ամբաստանվում էր քահանայապետների ու ծերերի կողմից, ոչինչ չպատասխանեց։ Այն ժամանակ Պիլատոսը նրան ասաց. «Չես լսում, ինչքան դրանք քո դեմ են վկայում»։ Եվ նրան չպատասխանեց եւ ոչ մի բան, այնպես որ կուսակալը շատ զարմացավ։ Հիսուսի դատապարտումը մահվան։ Սակայն կուսակալը սովորություն ուներ տոնի առիթով ժողովրդի համար արձակել մի բանտարկյալ, ում նրանք կամենային։ Այն ժամանակ ունեին մի նշանավոր բանտարկյալ, որի անունը Հեսո Բարաբա էր։ Երբ հավաքվեցին, Պիլատոսը նրանց ասաց. «Այս երկուսից որին եք ուզում, որ ձեզ համար արձակեմ, Հեսո Բարաբային, թե Հիսուսին Քրիստոս կոչվածին»։ Քանի որ Պիլատոսը գիտեր, որ նախանձից մատնել էին նրան։ Եվ մինչ նա ատյան էր նստում, իր կինը նրան լուր ուղարկեց ու ասաց. «Քո և այդ արդարի միջև ոչինչ չկա, որովհետև այսօր երազում ես նրա պատճառով գլխովս շատ բաներ անցան»։ Իսկ քահանայապետներն ու ծերերը համոզեցին ժողովրդին, որ Բարաբային ուզեն և Հիսուսին կորստյան մատնեն։ Կուսակալը պատասխան տվեց ու ասաց նրանց. «Այս երկուսից որին եք ուզում, որ ձեզ համար արձակեմ»։ Եվ նրանք ասացին Բարաբային։ Պիլատոսը նրանց ասաց. «Իսկ ինչ անեմ Հիսուսին Քրիստոս կոչվածին»։ Ամենքը ասացին. «Թող խաչվի»։ Եվ նա ասաց. «Ինչ չար բան արեց»։ Եվ նրանք առավել ևս աղաղակում էին ու ասում. «Թող խաչվի»։ Եվ Պիլատոսը տեսնելով, թե ոչինչ չի օգնում, այլ էլ ավելի խրովություն է լինում, ջուր վերցնելով, լվաց ձեռքերը ժողովրդի առաջ ու ասաց. «Այդ արդարի արյունից ես անմացն եմ, դուք գիտեք»։ Ամբողջ ժողովուրդը պատասխանեց ու ասաց. «Դրա արյունը մեր վրա և մեր որդիների վրա»։ Այն ժամանակ Պիլատոսը նրանց համար արձակեց Բարաբային և Հիսուսին գանակոծել տալով, տվեց նրանց ձեռքը, որ խաչվի, զինվորների ծաղրը և նախատինքը։ Այն ժամանակ կուսակալի զինվորները Հիսուսին վերցրին տարան ապարանք և ամբողջ գունդը նրա գլխին հավաքեցին, մերկացրին նրան
եւ նրա վրա կարմիր վերնազգեստ գցեցին եւ փշերից պսակ պատրաստելով դրեցին նրա գլխին եւ մի եղեգ նրա աջ ձեռքին նրա առաջ ծնկի գալով ծաղրում էին ու ասում ողջույն հրյաների թագավոր եւ թքելով նրա վրա եղեգն առնում էին ու խփում նրա գլխին եւ երբ նրան ծաղրուցանակի ենթարկեցին նրա վրայից հանեցին քղամիդը ու նրան հագցրին իր զգեստը եւ տարան նրան խաչը հանելու Հիսուսի խաչվելը Եվ դուրս ելնելով գտան Կյուրենացի մի մարդ Սիմոն անունով ու նրան ստիպեցին որ նա խաչը կրի Եվ հասնելով Գողգոթա կոչված տեղը որ նշանակում է կարապնատեղի Հիսուսին լեղի խառնած գինի տվեցին խմելու եւ երբ հմտեցեց չկամեցավ խմել Եվ նրան խաչը հանելով բաժանեցին նրա զգեստները վիճակ գցելով որպեսզի կատարվի այն խոսքը որ ասվեց Մարգարեի կողմից Իմ զգեստները բաժանեցին իրենց մեջ եւ իմ պատմությանի վրա վիճակ էին գցում Ու նստած նրան պահպանում էին եւ նրա գլխի վերևը դրեցին նրա հանցապարտության գիրը թե սա է Հիսուսը հրեաների թագավորը Միևնույն ժամանակ նրա հետ խաչը հանեցին երկու ավազակներ, մեկը նրա աջից եւ մյուսը ձախից։ Եվ մոտով անցողները հայհոյում էին նրան, շարժում էին գլուխներն ու ասում. «Վահ, դու որ քանդում ես տաճարը եւ երեք օրից այն շինում, փրկիր քեզ, եթե աստծուորդի ես, իջիր այդ խաչից»։ Նույնպես եւ քահանայապետները Օրենս գետներով ու ձերերով հանդերձ ծաղրում էին նրան ու ասում. «Ուրիշներին փրկեց, ինքն իրեն չի կարողանում փրկել, եթե Իսրայելի թագավորը հիմա թող այդ խաչից իջնի եւ դրան կհավատանք. Եթե դա հույսը դրել է Աստծո վրա, թող նա այժմ դրան փրկի, եթե ուզում է դրան, քանի որ ասաց թե Աստծո որդի է»։ Նրա հետ խաչված ավազակներն էլ էին նույն ձևով նախատում նրան։ Հիսուսի մահը Եվ կեսօրին ամբողջ երկրի վրա խավար եղավ մինչև ժամը երեքը։ Ժամը երեքի մոտ Հիսուս բարձր ձայնով գոչեց ու ասաց. «Էլի, էլի, լամա սաբակտանի»։ Այսինքն. «Աստված իմ, Աստված իմ, ինչու թողեցիր ինձ»։ Այնտեղ կանգնածներից ոմանք, երբ լսեցին, ասացին. «Դա Եղիային է կանչում»։ Եվ նրանցից մեկը իսկույն վազեց, քացախով թաթախված սպոնգ վերցրեց եւ մի եղեգի վրա անցկացնելով տվեց նրան որ խմի։ Իսկ ուրիշները ասում էին. «Թող, տեսնենք թե Եղիան կգա որ դրան փրկի»։ Եվ Հիսուս դարձյալ բարձր ձայնով աղաղակեց եւ հոգին ավանդեց։ Եվ ահա տաճարի վարակույրը վերևից մինչև ներքև երկուսի պատրվեց, և երկիրը շարժվեց, և ժայռեր ճեղքվեցին, և գերեզմանները բացվեցին, և ննջեցյալ սրբերի բազում մարմիններ հարություն առան, ու նրա հարությունից հետո գերեզմաններից ելնելով մտան սուրբ քաղաքը և շատերին երևացին։ Իսկ հրուրապետը և նրանք, որ իր հետ Հիսուսին պահպանում էին, Երբ տեսան երկրաշարժը եւ պատահածները, սաստիկ վախեցան եւ ասացին. «Արդարև Աստծո որդի էր սա»։ Այնտեղ շատ կանայք կային, որոնք կանգնած հեռվից նայում էին եւ որոնք Գալիլեայից եկել էին Հիսուսի հետևից նրան ծառայելու համար։ Նրանց մեջ էին Մարիամ Մագդաղենացին, Հակոբի եւ Հովսեի մայր Մարիամը եւ Զեբեդեոսի որդիների մայրը Հիսուսի թաղումը Երբ երեկո եղավ, եկավ Հովսեփ անունով Արիմաթիացի մի մեծահասակ մարդ, որ Հիսուսին աշակերտել էր։ Սա Պիլատոսի մոտ գնալով Հիսուսի մարմինը խնդրեց.
Այն ժամանակ Պիլատոսը հրամայեց, որ մարմինը դրվի։ Եվ Հովսեփը մարմինն առնելով պատեց մաքուր կտավով եւ դրեց նոր գերեզմանի մեջ, որ փորել էր տվել ժայռի մեջ։ Եվ մի մեծ քար, որպես կափարիչ, գերեզմանի դրան առաջ գլորեց ու գնաց։ Այնտեղ էր Մարիամ Մագդաղինացին եւ մյուս Մարիամը։ Նրանք նստած էին գերեզմանի դիմաց։ Գերեզմանի պահպանումը։ Եվ հետևյալ օրը, որ ուրբաթի հաջորդ օրն է, քահանայապետներն ու փարիսեցիները հավաքվեցին Պիլատոսի մոտ ու ասացին. «Տեր, հիշեցինք, թե այն մոլորեցնողը, քանի կենթանի էր, ասում էր, թե 3 օրից հարություն պիտի առնեմ. Արդ հրամայիր, որ մինչև 3 օր գերեզմանի ապահովությանը հոգտարվի, գուցե աշակերտները գիշերով գան և գողանան նրան ու ժողովրդին ասեն, թե մերելներից հարություն առավ և վերջին մոլորությունը ավելի վատ լինի, քան առաջինը»։ Պիլատոսը նրանց ասաց. «Զինվորներ ունեք, գնացեք, ապահովությանը հոգտարեք, ինչպես որ գիտեք»։ Եվ նրանք գնացին գերեզմանի ապահովությանը հոգտանելու, և վեմը կնքեցին զինվորներ նշանակելով։